Մենք տարին ենք ամփոփում 2018, հետաքրքիր, ակտիվ եւ բարդ տարին Հայաստանի եւ հայաստանցիների համար։ Դուք դասավանդում եք մարդու իրավունքներ Երևանի պետական համալսարանում։ Այո։ Ինչպիսին է 2018 թվականի ավարտին մարդու իրավունքների իրավիճակը Հայաստանում։ Դա դժվար հարց է, բայց ինձ թվում է, որ մենք հույս պետք է ունենանք, որ մեր մյուս տարի ավելի լավ կլինի, բայց ուզում եմ բացատրել, որ մենք, եթե մենք մարդու իրավունքներ հասկանանք, պետք է մեր համատեքստը հասկանանք։ Ուրեմն 2014 թիվ պետական համալսարանում psychology ֆակուլտետ էդեսոդոթինին արել, ուզում են հասկանալ հայերի համար Հայաստանում ամեն բարձր արժեքները որն են։ Հայաստանում ամենաբարձր արժեքները մեկը conformity, ինչը համապատասխանությունը, եւ երկրորդը անվտանգությունը, եւ երրորդը զոպերություն, sacrifice, հա, sacrifice, զոհաբերություն, ինքնազոհություն, այո։ Եվ դա լրիվ լոգիկա ունի, որտեվ այսքան տարիներ, այսքան տարեր մեր հասարակությունը միշտ մտածում է, որ կարողա հայ ազգը չլինի։ Մենք միշտ մտածում ենք, որ ամենի մետահավոկություն կա, մենք անընդհատ պետք է անենք, որ ազգը լինի։ Ուրեմն մտածում ենք, որ ոյևը անց ինքը պետք է աշխատի հասարակության համար եւ համայնք համար, ու համայնքը ամենակարևոր բանն է։ Եվ դա լրիվ հասկանալի է, որովհետեւ ցեղասպանությունից հետո եւ այլն։ Ու ուրեմն ինչ քնթի կա, որ մենք սկսենք զարգացնենք այս մարդու իրավունքներ, մի հատ հիմք պիտի ունենանք, այդ հիմքը պետք է լինի մեր անվտանգությունը, եւ այդ անվտանգությունը ինչի հիմնադրված է, այս ազգային ինքնորոշում պետք է ունենանք որպես հիմք, որ մենք արդեն սկսենք զգալ, որ համայնքը ապահով է։ Մենք ուզում ենք, որ ամեն անհատը զարգացնի, որովհետև Հայաստանում մեր ամենը թանկ resource աղբյուրնը ժողովուրդն է, անհատներ։ Ոչ մի նավ չունենք, ոսկի քիչ եւ այլն։ Ինչ ունենք? Ժողովուրդ, անհատներ, անց։ Ուրեմն այդ անձը պետք է զարգացնի, բայց ինքը պետք է որոշի։ Ինչքան եմ տեսել, որ ուսանողուխի եմ ունեցել իմ տասերում, որը ուզում են ուրիշ բան սովորել, կարող է մեկը լավ իրավաբան լինի, բայց նրանց ծնողներ որոշել են, որ նրանք լեզվաբան լինեն, որովհետև դա ճիշտ է աղջիկի համար։ Մեր հասարակությունը, որ ապահով լինենք, մտածում ենք, որ ամեն ինչ like hierarchy պետք է լինի։ Ու այդ hierarchy-ը ցույց է տալի, որ մարդիկ պիտի անեն, ինչ որ հասարակությունը սպասում է նրանցից։ Ամեն անհատը մի կոմից բոլորս հավասար ենք, որովհետև բոլորս մարդիկ ենք, չէ՞։ Եվ բոլորը մենք նույն երազներ ունենք մեզ համար, համ էլ դարբերվում ենք մեկը մեկից, որովհետև անհատը իսկապես ամեն անհատը դարբեր է, ամեն անհատը չի կարող նույնպես լինի քան մյուսներին։ Եվ դա ոյևի հասարակությանը ուժն է, որ ունի այդ մարդիկ, որ դարբերվում են եւ կարող են մի ուրիշ ձևով դալ օգնի նրանց հասարակությանը։ Էդի պիտի հասկանանք, էդի արդեն երևի Ամերիկայում ավելի հասկանալի է մի կոմից, բայց ստեղ էլ էդի պիտի սովորենք, որ մեր ամենը կարևոր աղբյուր resource, որ ունենանք, ժողովուրդն է, անհատներ, եւ ամեն անհատը դարբեր է, այդ դարբերությունը, որ ցույց ենք տալի, պիտի հարգենք, պիտի օգնենք, որ այդ դարբերությունը կարողանա հիմք լինի, որ մարդիկ, որ այդ անհատը զարգացնի։
Այս 14 տարիների ընթացքում, որ դուք Հայաստանում եք, տարբերություն զգում եք մտածողության։ Շատ։ Ես ասեմ, որ ես գեյ եմ, եւ մայրս հայ չի, ամերիկացի է, բայց ես ընտրել եմ Հայաստան ապրել եւ անցյալ ապրիլ ես նստած էի այս այգում եւ մի տատիկ անցավ, հետ եկավ, ասեց կարող եմ քեզ մի բան հարցնի, ասեցի հա, ինքը ասեց հայ ես, ասեցի այո, հետո ռուսերենով մի բանը հարցրեց, ասել եմ ռուսերեն չգիտեմ, հետո ինքը ասեց դու գեյ ես, ասել եմ այո, ու սկսեցինք խոսել, ինքը իմ նկարը դսել է կայքում, մի կայքում, ու ինքը ուրիշ մտածելակերպ ունեցել է, մտածել է, որ ինչ որ ես ասել եմ այդ կայքում, ինքը ասեց ինձ, բայց չես օգնում, որ երիտասարդները գեյ դառնան, ասեցի ոչ մեկը չի կարող գեյ դառնա, որովհետև ես իմ կյանքը ապրել եմ, իմ ճշմարտություն գիտեմ, ու ես գիտեմ, որ ես այդպես ծնվել եմ, ու ոչ մեկը չի գիտի ինչի, բայց ես արդեն ընդունեցի ինքս ինձ, եւ արդեն այդպես տարբերվում եմ մյուսներից, բայց էդի չի նշանակում, որ լավ հայ չեմ, էդի չի նշանակում, որ ես չեմ կարող լավ կործանել մեր ազգի համար, եւ պիտի հարգենք այդ ինչպես իրար տարբերվում ենք, եւ ինչքան խոսեցինք այս այգիում, որ վերջի վերջո այդ տատիկը ինձ ասեց, գիտես, ես քեզ հասկանում եմ արդեն, դու ուրիշ ձև չես կարող լինի, ուրեմն ոնց որ ինքը ընդունի, որ էդի իմ բնությունը, եւ հասկացել է, որ ամեն անհատը իր բնություն ունի, եւ ինձ թվում է, որ էդի մեզ պետք է, ոչ թե անընդհատ գրգնում են այդ կարծերը տիպները, որ կան, ու մենք որ այդ կարծերը տիպները պիտի ոչնչացնենք, որովհետեւ մեզ խանգարում է, չի թողում, որ անհատները զարգացնի, ուրեմն մենք ավելի ճիշտ իրար հետ պիտի խոսենք, համ էլ պիտի լսենք, դա մեր ամենադժվար բանը, ոչ թե միայն Հայաստանում, բայց ամբողջ աշխարհում մարդիկ չեն ուզում մյուսներին լսել, ու պիտի մենք պատրաստ լինենք լսել մյուսները, հասկանալ այդ մարդու իր բնությունը ինչ է, իր ճշմարտությունը ինչ է, իր իրականությունը ինչ է, հարգենք ու ընդունենք դա, որ հասկանանք, որ ես քեզ եմ հարգում, դու ինձ ես հարգում, եւ միասին առաջ գնանք, եւ ինձ թվում է, որ թե 14 տարվա ընթացքում նկատել եք այդ տարբերությունը, սկսել են լսել, որ մարդիկ սկսում են հարցնել այդ տատիկը, որ ինձ է հարցել, ինչի է այդ պատմությունը ասել, որովհետեւ ինքը իրոք ուզում է հասկանալ, ինքը հերուստացույցով եւ այլն մի կարծեր տիպ ունի, բայց ինքը ուզում է հասկանալ իրոք ինչ է այս ԼԳԲՏ անձը, էդի ինչ է, ուրեմն ինձ թվում է մարդիկ ուզում են իրոք հասկանալ եւ գիտեն, որ շատ կարծեր տիպներ կան, բայց վախենում են, գիտես ինչ մեր խնդիրը Հայաստանում, անընդհատ մտածում են, որ միայն ինչպես միայն մտածում ենք, որ այդ private անձնական դիսկուրս ճիշտ է, եւ հանրային դաշտը, հանրային դիսկուրսը սարկած է, սուտ է, եւ շատ անգամ լինում է տենց, բայց դա ի՞նչ նպատակով է դա սարկվում, հանրային դիսկուրսը ի՞նչ նպատակով է դա առաջ մղվում, ուրեմն երկար ժամանակ մենք պետություն չունեցել, պետությունը չենք ունեցել, եւ հանրային դաշտը սուտ էր, ու մենք մտածում ենք, որ դեր սուտ է, ու չենք հասկանում, որ մենք պիտի աշխատենք, որ այդ հանրային դաշտը իրական դարձնի, եւ ինչպես պիտի
պատրաստ լինենք ազնիվ լինի, երբ որ մենք խոսում ենք։ Հենց հիմա ես բացատրել եմ, ասել եմ, որ ես գեյ եմ ու մի անձնական պատմություն եմ բացատրել, եւ ես պատրաստ պետք է լինեմ իմ ցայնը բարձրանամ եւ անգեղծ լինեմ, ոչ թե անձնական դիսկուրս, բայց հանրային դիսկուրսում։ Երբ դուք նկարահանվեցիք այդ ֆիլմում, լսիր ինձ։ Այո, լսիր ինձ։ Եվ հիմա դրանից հետո ինչ որ տարբերություն կա։ YouTube-ով կա, այո։ Դրանից հետո ինչ որ տարբերություն զգացիք ձեր նկատմամբ վերաբերմունքի, դա դարձավ հանրային, ավելի շատ մարդիկ իմացան, ավելի շատ մարդիկ ներգրավվեցին այդ խնդրի քննարկման։ Ինչ փոփոխություն կրեց ձեր կյանքը այդ ժամանակ։ Ինձ թվում է, որ մի քանի տարբեր բան կարևոր է։ Երբ որ ես տեսել եմ գինո, մտածել եմ, սկացել եմ validation, սկացել եմ, որ մեկը, որ իմ պատմությունը նույն է, քան ես մյուս մարդիկ, որ այդ գինոյի մեջ 10 հոգի կա։ Իմ պատմությունը նրանց պատմություն նման է, բայց նույնպես տարբեր է եւ ամենանհատա տենց է։ Եվ ինձ համար կարևոր է սկալ, որ ընդունված է, որ ես կարողանամ իմ ճշմարտությունը կիսել։ Այդ ընդունված լինելը ինձ թվում է շատ կարևոր է ամեն անհատի համար, եւ այդ իմեզ օգնում է որպես անհատները զարգացնի։ Եվ տարբերություն չզգացիք, որ ասենք ինչ որ հարևան կամ ինչ որ մի բան այդ ֆիլմը տեսնելուց հետո փոխի վերաբերմունքը կամ ինձ թվում է ինչ փոփոխություն կար։ Հա, հիմա ես, երբ որ դասավանդում եմ, ես գիտեմ, որ իմ ուսանողները մի մասը այդ գինո տեսել են, կամ այդ գինո մասին գիտեն, բայց երբ որ դասավանդում եմ, մենք գիտենք, որ էտի կապ չունի իմ անձնական կյանքը, միայն օգնում է, որ ես ավելի լավ դասավանդեմ, որ ես կարողանամ ավելի լավ մարդու իրավունքները բացատրել, եւ օգնում է, որ ես լավ, ավելի լավ դասախոս դառնամ։ Համել, որ նրանք գիտեն, որ այդ գինո կա, ուրեմն ցույց է տալի, որ ամեն անհատ պատրաստ պիտի լինի անգեղս լինի։ Ինչի հանրային դաշտում անգեղս չպիտի լինեմ։ Երբ որ մեր հասարակությունը զարգացնի, ինձ թվում է ամեն անհատ պատրաստ պետք է լինի անգեղս լինել հանրային դաշտում, ոչ թե միայն անձնական դիսկուրսում։ Այո։ Եվ մարդու իրավունքների տեսակետից Հայաստանը ինչպիսի երկիր է։ Միջին, գերազանց, ինչ որ մի բնորոշում տանք, ինչպիսի երկիր է Հայաստանը։ Մարդու իրավունքների տեսակետից։ Այս բար հարցը, որտեվ ինձ թվում է, որ շատ մեծ տարբերություն կա հանրային դաշտում եւ անձնական դաշտում։ Ինձ թվում է, որ անհատները, երբ որ մեր անձնական շփման հետ կամ անձնական հարաբերություններ, մենք շատ ենք հարգում, երբ որ անձնական հարաբերություն ունենք, իրար հարգում ենք։ Այդ հանրային դաշտը, այդ է մեր խնդիրը։ Ուրեմն հանրային դաշտում շատ կարծրիթիպներ կան, որ դեր մնում է, ու այդ է մեր խնդիրը։ Ուրեմն ինձ թվում է, որ Հայաստանը իրավունքների տեսակետից զարգացող երկիր, կարող ենք ասել, դեպի զարգացում գնացող։ Այո, որովհետև շատ եմ սկացել այս 14 տարի ընթացքում, որ մարդիկ ավելի փաց են, ավելի շատ պատրաստ են իրար հետ գիսել, եւ այդ դիսկուրսը փացվում է ու թույլ տալիս է, որ մարդիկ ավելի ապահով զգան եւ զարգացնեն իրենք։